Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, հույս ունեմ լավ եք, հույս ունեմ դեռ դիմանում եք այս սահմանափակումներին, բայց այսօր դրա մասին չէ, որ ուզում եմ խոսել, այսօր ուզում եմ խոսել 2020 թվականի ապրիլի 24-ի միջոցառումների մասին, որոնց համոզված եմ բոլորդ հետևել եք, եւ ուզում եմ խոսել հետևյալ տեսակետից, հիշում եք, երբ կորոնավիրուսային ճգնաժամը սկսվեց, ես հայտարարում էի, ասում էի, որ մենք այս ճգնաժամին պետք է նայենք որպես հնարավորություն։ Եվ հիմա եթեր եմ մտել ուղղակի այն պատճառով, որ ապրիլի 24-ին այս տեսական թեզի ամենավառ եւ թերևս հիշարժան արտահայտումը գտա, որովհետեւ մենք բոլորս կանգնած էինք մի շատ ծանր իրավիճակի առաջ, երբ մոտենում էր հայոց ցեղասպանության զոհերի 105-րդ տարելիցը, միևնույն ժամանակ համաճարակը թևածում էր Հայաստանի Հանրապետությունում եւ մենք ծանր իրավիճակում էինք, որովհետեւ ինչ պիտի անեինք, ինչպես կարելի էր ապրիլի 24-ին Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին եւ ընդհանրապես մարդկանց արգելել բարձրանալ Ծիծեռնակաբերդ, դա աներևակայելի մի բան էր թվում եւ մյուս կողմից ինչպես կարելի էր թույլ տալ իմանալով, որ դրա արդյունքում մենք ամեն օր ոչ թե մի քանի տասնյակ կորոնավիրուսային դեպք ենք ունենալու, այլ մի քանի 100 եւ ընդհանրապես իրավիճակը վստահաբար դուրս է գալու հսկողությունից։ Եվ այստեղ էր, որ մենք որոշեցինք առաջնորդվել ճգնաժամը որպես հնարավորություն թեզով։ Եւ մենք խնդիր դրեցինք, որ եթե այսպես է, ուրեմն մենք այսպիսի սահմանափակումներ ունենք, ուրեմն պետք է, չգիտեմ, ինչ որ ձևով մեր միտքը օգտագործելով այնպես կազմակերպենք այդ օրվա միջոցառումները, որ լինի նույնիսկ ավելի տեսանելի եւ նույնիսկ ավելի հզոր մեր ազգային ուղերձների ընդգծման եւ փոխանցման առումով։ Եվ ուրախ եմ, իհարկե, երբ որ մտածում էինք թեկուզ այդ գաղափարները քննարկում էինք, մենք չգիտեինք դա կստացվի թե չէ, չգիտեինք դրա արդյունքում կկարողանանք պարզերես լինել մեր հանրության, մեր ազգի, մեր ժողովրդի սփյուռքի առաջ թե ոչ, բայց մենք առաջնորդվեցինք այդ ռազմավարությամբ ճգնաժամը որպես հնարավորություն։ Եվ ինչ տեղի ունեցավ, եւ ստացվեց, բայց ինչ տեղի ունեցավ։ Մենք մեր մասին, մեր պատմությունը պատմեցինք առանց աղաղակի։ Մենք ոգեկոչեցինք, շատ ուժեղ ոգեկոչեցինք, տեսանելի ոգեկոչեցինք, լսելի ոգեկոչեցինք, բայց առանց ողբի։ Ինքներս մեզ նայեցինք այլ տեսակետից եւ այդ հայացքը մեր այդ կերպարը համոզված եմ բոլորի շատ դուր եկավ, որովհետեւ մենք հասկացանք, որ ահա այսպիսի ազգ ենք, ահա այսպիսի ժողովուրդ ենք։ Եվ ես շատ ուրախ եմ, որ շատերը սոցիալական ցանցերում եւ ընդհանրապես իրենց դիրքորոշումներին հարց էին բարձրացնում, նկատում էին, որ մենք ինչպես կարելի ապրիլի 24-ին Ծիծեռնակաբերդ բարձրանալ արևածաղիկ չրթելով։ Շատերը բարձրացնում էին այն հարցը, երբ որ փողոցների երկայնքով գետիններին թափած ծաղկի վաճառք է տեղի ունենում եւ այլն։ Եվ նկատի ունեմ, երբ որ ինքներս մեզ այլ տեսակետից նայեցինք, նաև նայեցինք մեր այն մյուս կերպարին եւ այս երկուսը համեմատեցինք եւ հարցեր բարձրացրինք։ Լուծումներ չտվեցինք, ուղղակի հարցեր բարձրացրեցինք։ Եվ ինքներս մեզ համար կարծում եմ քաղաքակրթական նոր նշաձող սահմանեցինք ինքներս մեր մասին պատմելու, ինքներս մեր ներկայացնելու։ Մենք մեր ինքնության նոր քաղաքակրթական նշաձող սահմանեցինք։ Եվ ես
էլի տենց բաների մասին ընդունված չի խոսել ժողովուրդ, բայց ես չեմ ուզում, որ մեր խոսակցության մեջ որևէ մութ անկյուն մնա։ Երբ որ մենք հայտարարում ենք, որ ժողովուրդ ջան, ծիծեռնակա բերդի պիտի թույլ չտանք, հնարավորություն չտանք, ներողություն խնդրելով, պիտի փակենք կսկիծով, չգիտեմ, ինքներս մեզ բանանելով, դատապետելով պիտի փակենք դեպի մեծ եղեռնի հուշահամալիր տանող ճանապարհները, այդ ժամանակ գիտեք, ինչպես եւ կարելի էր սպասել։ Եղան շատ կոնկրետ, այսինքն շատ կանխատեսելի շրջանակներից շատ կոնկրետ մեկնաբանություններ, որ ահա, այս ապազգային, պրոթուրքական իշխանությունը հատուկ փակում է ծիծեռնակաբերդը, որպեսզի մոռացության մատնի ցեղասպանության, մեր ցեղասպանության պատմությունը եւ այլն եւ այլն։ Այսպիսի անհեթեթություններ եւ հիմա ես ուզում եմ անդրադառնալ նաեւ սրան։ Մենք ցույց տվեցինք ազգայինի մեր ընկալումը եւ այո հակադրեցինք այդ ընկալումը այն հին ընկալումներին, որոնք ես անվանում եմ ատկատային ընկալումներ, որովհետեւ նաեւ ոմանք չեն խորշել թերևս ազգային միջոցառումների տակ նաեւ որոշակի ատկատներ ապահովել։ Այո, մենք ցույց տվեցինք կոնտրաստը ազգային ինքնության մեր ընկալման, մեր իշխանության, մեր կառավարության, հեղափոխության գաղափարախոսության ընկալումը ցույց տվեցինք ազգային ինքնության, հայի տեսակի, հայի կերպարի մեր ընկալումը ցույց տվեցինք եւ այո, այդ ընկալումը մենք հակադրում ենք միջև այժմ եղած շատ ընկալումների։ Եվ սա է ապրիլի 24-ի միջոցառումների ամենակարևոր խորհուրդը, որովհետև այո մենք ասում ենք ազգային ասելով ավելի քան 25 տարի ազգին թշվառացրել են, ազգին թալանել են եւ դա արել են ազգային ամենաբարձր կարգախոսների ներքո, Ես չեմ հավատում եմ մարդկանց, ովքեր ազգային կարգախոսների ներքո այդ թվում շահարկելով թեկուս ընդունելի, այդ թվում ընդունելի, փաստացի, ազգին իրենց մատուցած մի շարք ծառայություններ, դա համարել են լեգիտիմություն, ազգին նվաստացնելու, ազգին թալանելու, միլիոններ վաստակելու, միլիարդներ վաստակելու, փողեր լվանալու, եւ այո, սա մեր ազգայինի ընկալումն է, ապրիլի 24-ը մեր, այս տարվա ապրիլի 24-ի միջոցառումները, որոնք իմ կարծիքով 100% անթերի չէին, իհարկե ապրիլի 24-ի միջոցառումը երեկոյան շատ մոտ էր անթերին, նախորդ օրվանը մի քիչ ավելի պակաս մոտ, բայց սա մեր ազգային ընկալումն է, եւ մենք ես ավելին ասեմ, մենք որ քննարկում ենք, հասկանում ենք, որ արդեն հաջորդ տարիներին պետքա այն ժամանակ, երբ որ Ծիծեռնակաբերդի ավանդական ֆիզիկական այդ երթը տեղի կունենա, մենք այս տարվա միջոցառումների կոմպոնենտները, եթե չօգտագործենք մյուս տարի, չիրականացնենք, ապրիլի 24-ին նշաձողը կարող է իջնել, եւ մենք հիմա նաեւ մյուս տարվա մասին ենք մտածում, հույս ունեմ մյուս տարի կորոնավիրուսը չի լինի եւ մենք բոլորս նախկինի նման 100,000-ներով ֆիզիկական երթով կբարձրանանք Ծիծեռնակաբերդ, բայց այս տարվա միջոցառումների փորձը կօգտագործվի, որպեսզի միջոցառումները ամեն տարվա հետ լինեն ավելի ու ավելի տպավորիչ։ Բայց իրականում այսօրվա իմ եթեր մտնելու հիմնական նպատակն էր ցույց տալ կոնկրետ մի օրինակով ինչ նկատի ունեի, երբ ասում էի ճգնաժամը որպես հնարավորություն, բայց չմոռանանք այն անձանց, գործող անձանց, ովքեր այդ տեսությունը դարձրել են գործնական իրականություն, եւ ես այդ կապակցությամբ ապրիլի 24-յան միջոցառումները աննախադեպ բացառիկ բարձր մակարդակով կազմակերպելու համար եւ
մտածվածը բարձր մակարդակով իրականություն դարձնելու համար ուզում եմ շնորհակալություն հայտնեմ Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմին, արտաքին գործերի նախարարությանը, բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությանը, Հայաստանի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությանը, Հայաստանի Հանրապետության ոստիկանությանը, վարչապետի աշխատակազմի հանրային կապերի և տեղեկատվության կենտրոն ՊՕԱԿ-ին, Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակին, Երևանի քաղաքապետարանին, Հայաստանի Հանրապետության հանրային հեռուստառադիոընկերության խորհրդին, Հայաստանի հանրային հեռուստատեսության հեռուստաընկերությանը, Կամերային երաժշտության ազգային կենտրոնին, Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնին, Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիային, այն պետական կոլեկտիվներին և բոլոր անհատ կատարողներին, ովքեր ուղղակի այդ օրը ցնցեցին մեզ։ Ես ձեզ անկեղծ ասեմ, սկզբից, երբ որ ապրիլի 24-ի երեկոյան միջոցառումը սկսել էր, բնականաբար ես լարված հետևում էի ուղղակի տեսնելու համար, թե ինչպես է ամեն ինչ ընթանում, բայց արձանագրեցի, որ այդ պրոցեսը հեռուստատեսային ինձ ուղղակի բան արեց, ներքաշեց, կլանեց և մինչև գիշերվա 4-ը անց հետևել եմ եթերին և հետո առավոտյան արթնացել եմ և նորից միացրել եմ և շարունակությունը նույնպես դիտել եմ և իսկապես դա բացառիկ միջոցառում էր։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Ալտրոմեդիա ՍՊԸ-ին, Light Life ՍՊԸ-ին, Երկախլույս փակbaşնետիրական ընկերությանը, Հայաստանի էլեկտրական ցանցեր փակbaşնետիրական ընկերությանը։ Նաև անհապտապես ուզում եմ շնորհակալություն հայտնեմ վարչապետի աշխատակազմի ղեկավար Էդվարդ Աղաջանյանին, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Հակոբ Արշակյանին, Արայիկ Հարությունյանին, բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Հակոբ Արշակյանին, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի տեղակալ Արա Խզմալյանին, Երևանի քաղաքապետի տեղակալ Տիգրան Վիրաբյանին, հանրային կառավարության աշխատակազմի հանրային կապերի և տեղեկատվության կենտրոն ՊՕԱԿ-ի տնօրեն Հովհաննես Մովսիսյանին, Լուսի Դայանին, հանրային հեռուստատեսության տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար Արմեն Սարգսյանին և հանրային հեռուստառադիոընկերության խորհրդի նախագահ Արա Շիրինյանին։ Եվ ուզում եմ կրկին ընդգծել, մեկ-երկու նյուանս էլ կար, բայց երևի այդ նյուանսների մասին մի ուրիշ առիթով կխոսեմ։ Կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնել այդ օրվա բոլոր կազմակերպիչներին, բոլոր այն քաղաքացիներին, ովքեր իրենց անուն-ազգանունները SMS-ով ուղարկելով մասնակից դարձան վիրտուալ երթին և շնորհակալություն հայտնել բոլոր այն քաղաքացիներին, ովքեր ըմբռնումով մոտեցան կառավարության որոշմանը և հույս ունեմ և հիմա չասեմ հույս ունեմ, համոզված եմ, որ մենք կարողացանք սևերես չլինել ձեր բոլորի առաջ և մենք բոլորս կարողացանք սևերես չլինել, ոչ միայն սևերես չլինել ապրիլի 24-ին աշխարհի առաջ, այլև կարողացանք նոր նշաձող սահմանել ինքներս մեր մասին պատմելու, ինքներս մեր պատմությունը իմանալու, հարգելու, գնահատելու նոր քաղաքակրթական նշաձող սահմանեցինք և արձանագրեցինք գործնականում, թե ինչ է նշանակում ճգնաժամը որպես հնարավորություն նախադասությունը։ Լավ եղեք։